Պարոն Պապյան, հետաքրքիր է ձեր վերլուծությունը ամենաթարմ իրադարձության վերաբերյալ։ Մենք խորհրդարանական կառավարման համակարգից արժի անցում կատարենք կրկին կիսանախագահական կառավարման համակարգին և արժի առհասարակ կատարել սահմանադրական բարեփոխումներ Հայաստանի Հանրապետությունում, որովհետև ներքաղաքական իրավիճակը դրա պատճառով անընդհատ լարված է և մեր հանրությունն ականատես է լինում, որ նախագահի ինստիտուտը օրինակ հիմա գտնվում է անլուրջ վիճակում, հետաքրքիր է ձեր վերլուծությունը դրա վերաբերյալ։ Արժի կատարել սահմանադրական բարեփոխում, թե ոչ։ Այո, կարծում եմ արժի, եթե այդ բարեփոխումները ճիշտ կատարվեն, այսինքն նպատակը լինի հավասարակշռություն ստեղծելու իշխանական տարբեր թևերի և քաղաքական ուժերի միջև։ Ներկա սահմանադրությունը իբր ստեղծում է խորհրդարանական հանրապետություն, բայց խորքի մեջ այդպիսին չէ։ Մենք ունենք միապետական, միակուսակցական համակարգ, որտեղ վարչապետը մեկ անձը և գործադիր իշխանությունն է ղեկավարում, անմիջապես լինելով կառավարության ղեկավար, և օրենսդիր իշխանությունը, որովհետև ինքը ընտրվել է մեծամասնության կողմից, հետևաբար խորհրդարանում ունենալով մեծամասնություն, անցկացնում է ցանկացած որոշում, ցանկացած օրենք կամ օրենքի մեջ փոփոխություն։ Նաև վարչապետը վերահսկում է ըստ էության իրավապահ դատական համակարգը, որովհետև այդ համակարգը լուրջ կախվածության մեջ է գտնվում հատկապես գործադրից։ Իսկ ինչ էլ գործադիրը չի կարողանում պարտադրել, օրենսդրի մեջ փոփոխություններ են կատարում, այդ միջոցով են պարտադրել տալու։ Օրինակ, մասնավորապես այդ խստացումները այսպես կոչված տարբեր վիրավորանքներին, որ քրեական պատասխանատվությունը նախատեսվեց պաշտոնական անձանց նկատմամբ նման մտքերի արտահայտման, չգիտեմ, տարբեր գրառումների վերաբերյալ տուգանքների հաստատել և այլն։ Ճիշտ է, այն կարծում եմ, կամ ավելի ճիշտ է, որտեղ անթերի ոչինչ չկա, որ ժողովուրդը հնարավորություն ունենա առանձին ընտրելու երկու առաջնային մանդատ ունեցող հաստատություն կոչենք, մեկը դա նախագահի հաստատությունն է, ուղղակի ընտրի նախագահին ժողովուրդը, ինչպես առաջ էր, իսկ մյուսը խորհրդարանը։ Սա գոնե հնարավորություն կտա հավասարակշռելու հակակշռման միջոցով։ Ներկայումս չունենք, մենք ներկայումս ունենք նախագահի ձևական պաշտոն, որը լծակներ չունի, լավագույն դեպքում նա կարող է չհաստատել խորհրդարանի կամ վարչապետի կողմից ընդունված առաջարկված ինչ-որ փաստաթղթեր, որը կվերադառնա արդեն երկրորդ անգամ և առանց ըստ էության նախագահի համաձայնության կարելի անցկացնել, օրենք այդպիսին է։ Այստեղ իհարկե մեղքի իր բաժինը ունի այդ սահմանադրությունը պատվիրողը նախկին նախագահը Սերժ Սարգսյանը, բայց նաև իր մեծ բաժինն ունի Նիկոլ Փաշինյանը, որը խոստացավ փոխել դա, բայց մենք տեսնում ենք արդեն 2.5 տարի է փոխված չի։ Այս հանձնաժողովը, որը ստեղծված է սահմանադրական բարեփոխումների անունով, ինձ ճիշտ ասած վստահություն չի ներշնչում, որտեվ տպավորությունն ունենա, որ սա ոչ թե հնարավորություն է տալիս ստեղծելու համատաբար անթերի մի համակարգ հավասարակշռման տեսանկյունից, այլ փորձ արվում Նիկոլ Փաշինյանի համար ապահովելու 5 տարին լրանալուց հետո եւս իշխանության մեջ մնալու կամ իշխանություն իր ձեռքում պահելու այս կամ այն հնարավորություն։ Պարոն Պապյան, 3 տեղի ունեցավ ձեր և Շանթ Հարությունյանի բանավեճը, բացառիկ, ու հետաքրքիր է, ինչ առաջարկ է արել ձեզ համագործակցության Շանթ Հարությունյանը և առհասարակ բանավեճի մասին կուզեի խոսենք մի փոքր, հետագայում համագործակցություն տեսնում եք նրա հետ, թե ոչ։ Ասեմ, որ բանավեճը տեղի էր ունեցել Շանթ Հարությունյանի առաջարկի հիման վրա, որտև նա հանրայնորեն առաջարկ էր արել բանավիճելու հայ-թուրքական հարաբերությունների և դրան վերաբերող պայմանագրերի միջազգային փաստաթղթերի վրա։ Բնականաբար ես ընդունեցի, չէի կարող չընդունել, որովհետև նախ սխալ կլիներ չընդունելը, դա կարևորագույն հարց էր, երկրորդն էլ սխալը մեկնաբանվեր։ Հիմնական տարաձայնությունը այդ բանավեճի ժամանակ հետևյալն էր, որ Շանթ Հարությունյանը գտնում է, որ այսօր հիմնական շեշտը պիտի դրվի Կարսի պայմանագրի չեղարկման վրա, հետո մյուս ինչ-որ բաներին անդրադառնանք, ես դրան դեմ եմ և դեմ եմ, որտև չեղարկել կարելի է միայն այն փաստաթուղթը, որը տվյալ պահին օրինապես ուժի մեջ է,
ինչ չեղարկում է դիմասկուն եւ եթե նման հարց բարձրացնենք նշանակում է մենք ընդունում ենք որ մինչեւ այդ չեղարկման պահը ինքը եղել է օրինական եւ այսպես կոչված հայ-թուրքական սահման օրինական որը այդպես չէ իմ համոզմամբ կարսի պայմանագիրը ինչպես դա նախորդող եւ դրա մայր պայմանագիրը մոսկվայի պայմանագիրը մոսկվայի 1921 թվականի մարտի 16-ի իրականության մեջ մարտի 18-ի պայմանագիրը անօրինական փաստաթուղթ են եղել, որովհետև կնքման պահին կնքող կողմերից ոչ մեկը չի եղել ճանաչված պետության օրինական իշխանության լիազոր ներկայացուցիչ, բացի այդ այդ փաստաթղթերը իրենք իրենց մեջ հսկայական թվով հակասություններ ունեն միջազգային իրավունքի հետ։ Իսկ Վիեննայի կոնվենցիան 1969 թվականի պայմանագրային իրավունքի մասին ասում է, որ եթե պայմանագիրը կնքման պահին կամ որևէ փաստաթուղթ հակասել է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների, այն է յուս կոգենսների, ապա այն կնքման պահից առ ոչինչ է, այդպես է։ Ինչ վերաբերում է համագործակցությունների, մեր ազգային ժողովրդական բևեռը միշտ բաց է եղել համագործակցության համար, ցանկացած ուժի կամ անդ գործիչի հետ, պարզապես պիտի հստակ լինի ինչի շուրջ ենք համագործակցում, այսինքն համագործակցությունը պիտի լինի գաղափարների շուրջ։ Համագործ եւ համագործակցանք տարբեր ձևեր կան։ Ես կարծում եմ, որ նման բանավեճերը եւս, ինչքան էլ այսպես արտակն ապես դա բանավեճ է, բայց եւս համագործակցության ինչ որ ձև են, որտեւ ցույց են տալիս, որ ինչ որ որոնում է գնում, քննարկում է գնում, հարցի շուրջ ընդհանուր հայտարարի գալու, եթե անգամ չես էլ գալիս, իհարկե մենք չեկան, որտեւ Շանթ Հարությունյանը մնաց իր տեսակետին, ես իմ տեսակետին, բայց գոնե տասնյակ հազարավոր մարդկանց արդեն իսկ, եւ ես կարծում եմ թիվը կմեծանա, մարդկանց հնարավորություն տվեցինք ծանոթանալու կողմերի տեսակետներին, հարցի մանրամասներին իմանալու, որ կա, որը կարևոր է, որովհետեւ հասարակությունը այս կարևորագույն հարցերի շուրջ պիտի գիտակցված ընտրություն կատարվի։ Գիտակցված ընտրություն կարող ես կատարել, եթե դու ինչ-որ մի բան գիտես։ Ցավոք սրտի իշխանությունը միակողմանի է ներկայացնում հայ-թուրքական հարաբերությունները, այնպես ինչպես պետք է, այսպես մի քիչ երանային լույսով ամբողջը, որ այդպես չէ, այդտեղ խնդիրներ կան, դրա մասին խոսեցինք, ասեցին, եւ դեռ պիտի ես անձամբ տարիների վեր խոսում ասում եմ սրա մասին եւ պիտի շարունակեմ։ Պարոն Պապյան, հիմա անդրադառնանք հայ-թուրքական հարաբերություններին։ Հետաքրքիր է ձեր կարծիքը այն մասին, որ ինչ փուլում է այժմ հայ-թուրքական հարաբերությունները եւ օրինակ Թուրքիան հայտարարել էր, որ առանց նախապայմանների կարող է, հա, բանակցություններ լինեն եւ արդյոք ըստ ձեզ Թուրքիան պատրաստ է իսկապես առանց նախապայմանների անել բանակցությունները եւ հետաքրքիր նաեւ է, որ օրինակ մենք անդադ օգնության առաջարկներ ենք ստանում թե Միացյալ Նահանգներից, թե Ռուսաստանից եւ թե Եվրամիությունից, բայց կարծես առաջին, այսպես ասած, գլոբալ հանդիպումը մեծ եւ պարտավորեցնող, հա, տեղի ունեցավ Մոսկվայում, այսինքն Ռուսաստանի Դաշնության, այսպես ասած, օգնությանը, հա, մենք ապաբինեցինք։ Հետաքրքիր է ձեր կարծիքը դրա վերաբերյալ եւ հետագայում ըստ ձեզ մենք ում հետ պետք է համագործակցենք։ Նախ ասեմ, որ Թուրքիան չի հայտարարել, որ առանց նախապայմանների կլինեն։ Թուրքիան ասել է, որ այդ հանդիպումը եղել առանց նախապայմանների։ Դա ուրիշ բան է։ Դու կարող ես մի հանդիպում առանց նախապայմանների ունենալ, հետագայում ունենաս նախապայմանների եւ ամենայն հավանականությամբ այդպես է, որովհետեւ նույն Չավուշօղլուի հայտարարությամբ նա ասում էր, որ այդ բանակցությունները պիտի ընթանան տարածքային ամբողջականության արգելու, բարիդրացության եւ նման սկզբունքների շուրջ։ Դա թուրքական սիրուն փաթեթավորում է այն բանի, որ եթե թարգմանենք դիվանագիտական լեզվից, նշանակում է, դուք ճանաչում եւ ընդունում եք անօրինական Մոսկվայի եւ Կարսի պայմաններով հաստատված ըստ էության ձեր երկրից խլած զավթաս տարածքների անցումը Թուրքիային, բարիդրացական հարաբերություն իրենց պատկերացմանս նա է, որ դուք ցեղասպանության հարցը չեք արծարծում, իսկ երրորդ կետն էլ ընդհանրապես այդ երեք պայմաններն են, երրորդն էլ Արցախի հարցն է, որ իրենք ասում են եւ Ալիևը կրկնում է, որ այդ հարցը լուծված է։ Այդ երեք նախապայմանները մշտապես եղել է 91 թվականից ի վեր հայոց պետականության վերակերտումից հետո երեք պայմանները մնում են, ավելին ես կարծում եմ, որ նոր պայմաններ են ավելացել, մասնավորապես Զանգեզուրի վերաբերյալ, այսպես կոչված Միջանցքի, եւ դրանք շարունակվելու են։ Մենք դա կտեսնենք, որ
թուրքական դիվանագիտությունը քայլ առ քայլ այդ ամբողջը փորձելու է փոկել, կհաջողվի թե ոչ, չգիտենք։ Ելնելով այսօր դատելով մեր իշխանությունի դիրքորոշումից, մերոնք պատրաստ են շատ բան զիջելու։ Բայց իմ փորձը ցույց է տալիս, ես շատ եմ թուրք դիվանագետների հետ բանակցել, զրուցել այդ հարցերի շուրջ, բավականին բարձրաստիճան, այսինքն գործող դեսպանների, գլխավարության պետերի հետ, հենց այս հարցերի շուրջ իրենք եկել են, մենք նստել ենք, ժամերով, օրերով տարբեր թեմաներ են քննարկել, իրենց մոտ շատ հստակ է ամեն ինչ։ Իրենց համար Հայաստանը որպես անկախ ինքնուրույն պետություն պիտի գոյություն չունենա։ Անկախ նրանից, թե մեր դիրքորոշումն ինչպես է, եթե մենք մինչև իսկ այսօր ասում ենք եւ վերահաստատում ենք, որ մենք որևէ պարտք ու պահանջ չունենք, միևնույն է, դա իրանց չի բավարարելու, որտեղ իրենց իսկ բարերով ասած, այսօր չունեք, վաղը կունենաք։ Դուք չունեք, ուրիշները կունենաք, այսինքն քանի դեռ կա միջազգային իրավունքի սուբյեկտ Հայաստանի Հանրապետություն, որի տարածքները օկուպացված են Թուրքիայի կողմից, կգա մի երկիր մի ժամանակ, իր իսկ շահերից ելնելով կարող է հարցը բարձրացնի։ Դրա համար իրանց խնդիրն է Հայաստանը տնտեսապես, քաղաքականապես նվազեցնել, սարքել, կառավարել մի տարածք, ինչպես 70 տարի ՍՍՄ տարիներն էր Հայաստանի Սովետական Հանրապետությունը որպես վարչական միավոր ՍՍՄ կազմում, հիմա դե յուրե պահելով թերևս մի փոքր տարածքի վրա, իհարկե տարածքը իրենք պատկերացնում են առանց Սյունիքի եւ առանց Զորի, ինչ որ մի փոքր այսպես քաղաք պետություն Երևանի շուրջը, այսպես 1-1.5 միլիոն բնակչությամբ լրիվ Թուրքիայի ենթակայության տակ, որտեղ ամենամեծ բանը որ պիտի անեն, թուրք պաշտոնյաներին պիտի ողջունեն դրոշներով եւ պաստառներով, թուրքերը պիտի քան Երևանում վայելեն իրենց հանգիստը եւ գնան։ Իրենց պատկերացումը սա է։ Սա լավագույն, այսինքն նրանք ովքեր չափավոր են, իսկ ոչ չափավորները պարզապես խնդիր են դնում Հայաստանի ընդհանրապես ոչնչացման մասին եւ դրա մասին էլի բարձրաձայնում են։ Դա համար իմ տեսակետը եւ մեր տեսակետը հակառակն է, որ Հայաստանը չի կարող գոյատևել այս սահմաններում, այս կարգավիճակում, Հայաստանը պիտի լինի մեծ ու հզոր կամ չի լինի։ Միջանկյալը չկա։ Միջանկյալը ՍՍՄ ժամանակ հնարավոր էր, երբ որ մենք ինչ որ երկրի մաս ենք, բայց քանի որ ՍՍՄ այլևս չկա եւ չի էլ կարող լինել ընդհանրապես, նրանք ովքեր ասում են, չգիտեմ, Ռուսաստանին միանանք, Ուզբեկստանին միանանք, դա ոչ միայն ընդունելի չի, դա նաեւ հնարավոր չի։ Ես ձեզ ասեմ, Ռուսաստանը երբեք Հայաստանին իր կազմը չի ընդունի, որտեվ ընդունելով իր կազմը ինքը ոչ միայն Հայաստանի նկատմամբ իրավունքներա ձեռք բերում, այլ նաև պարտականություններ։ Այս տարբերակը Ռուսաստանի համար ամենալավ տարբերակն է։ Ինքը բոլոր իրավունքներն ունի Հայաստանի վրա, չունենալով որևէ պարտականություն։ Օրինակ, ինքը պարտականություն չունի Հայաստանը պաշտպանելու, ինքը պարտականություն չունի սոցիալական ծրագրեր իրականացնելու, բարձր աշխատավարձներ եւ թոշակներ տալու։ Սա լավագույն տարբերակն է։ Դրա գումարած նրան նաև ինքը կարողանում է Հայաստանի շահերի միջոցով վճարումներ կատարելու Թուրքիային եւ ինչ որ բաներ ստանալու։ Մասնարարապես մենք տեսանք Արցախի հարցում, կարելի է վճարել Արցախի հարցում ստանալ Սիրիայում դրա դիմաց կամ Լիբիայում դրա դիմաց ինչ որ բաներ, չպետք է կենտրոնանալ, որ հարաբերությունները մենակ մի կետում են։ Ինչ վերաբերում է ինչու Մոսկվայում, բնական է Մոսկվան ուզում է, որ ամբողջ իր հովանու ներքո լինի, ինչպես տարիներ առաջ էր 21 թվականի Մոսկվայի պայմանագիրը, այդ վերնագիրը Մոսկվայի պայմանագիրը դա է, որ ես քո հետ Թուրքիա կպայմանավորվեմ, հետո Հայաստանին կպարտադրեմ ընդունի, ինչպես Մոսկվայի պայմանագրի 15-րդ հոդվածի մեջ համրագրված եւ դա արեցին Կարսի պայմանագրով, դա է բռնում։ Ինչ պիտի անի Հայաստանը։ Վստահաբար Հայաստանը հայ-թուրքական հարաբերությունները եւ սեփական իրավունքի հարցը, այսինքն լինի տարածքային, քաղաքական, այդտեղ տարբեր մշակութային եւ այլն, պիտի միջազգայնացնի։ Այսինքն շատ երկրներ պարտավորություններ ունեն այս հարցի շուրջ։ Ուդրովլցնի իրավարար վճիռը չի կայացվել Հայաստանի խնդրանքով, այն կայացվել է բրիտանական կայսրության, Իտալիայի եւ Ֆրանսիայի հայցադիմի հիման վրա եւ Միացյալ Նահանգները։ Հետևաբար առնվազն այդ 4 պետությունը լուրջ պարտավորություններ ունեն, իրենց հետ պետք է սրա մասին խոսալ, պետք է գնալ միջազգային դատարան եւ այլն,
Հիմա անկախ նրանից մենք կարողանանք մեր տարածքների վրա մեր ինքնիշխանությունը հաստատել, թե ոչ, մենք կարող ենք գոնե այդ տարածքները, օրինակ, ապառազմականացնել, տնտեսական գործունեության հնարավորություն ստանանք, ազատ, անվճար, տարածքի փոխադրումների իրավունք ստանանք, միջանկյալ բաներ կա, եւ եթե մենք սա տարիներ առաջ լինեինք, ինչպես ես առաջարկել եմ գոնե պաշտոնապես 2003 թվականից, մենք կկտրեինք Թուրքիային, Ադրբեջանից եւ չենք կորցնի Արցախը, որտեղ Այն ժամանակ էլ էր պարզ, որ Ադրբեջանը միայնակ առանց Թուրքիայի չի գնա պատերազմը եւ չի ախտի։ Վստահորեն կարող ենք ասել, եթե չլներ թուրքական տարիներ Ադրբեջանի բանակի վերազինումը եւ մասնակցությունը այս 44-օրյա պատերազմին, ամբողջ կառավարումը, իսկ դա բանակի կառավարումը կարևորագույն գործն է, իրականացվել է թուրքական գլխավոր շտաբի կողմից, իրենց օթանավերով, իրենց կապի միջոցներով, իրենց մասնագետներով, գումարած դրան թուրքական բայրագդարներ, գումարած դրան թուրքական նոր հրետանի եւ այլն եւ այլն, այս ամբողջը։ Մեր կոնցեպտը հայեցակարգը սկզբունքորեն սխալ է եղել։ Մերը խարսխվել է Ռուսաստանը թույլ չի տա պատերազմի սկզբունքի վրա։ Եվ Ռուսաստանը, եթե թույլ էլ տա պատերազմ, 3-4 օրում կկանխի, Ռուսաստանը մեզ մենակ չի թողնի, Ռուսաստանը մեր թիկունքում է, այդ հատկապես շատ ուժեղ է եղել Արցախում։ Երբ որ Ռուսաստանը օրինակ Գրիմը գրավեց, հիշում եք, չէ՞, ինչ համերգ ուրախություն կազմակերպեց, մենք տեսանք չի աշխատում, որտեղ Ռուսաստանի շահերի տեսակետից այսօր ունենալ սերտ հարաբերություններ Թուրքիայի հետ շատ ավելի կարևոր է, քան Հայաստանի հետ։ Հետևաբար քծնանքը քաղաքականության մեջ դեր չունի։ Շահերի խնդիր է։ Մեր շահերը այսօր համընկնում են Արևմուտքի հետ, մասնարարպես Միացյալ Նահանգների հետ, այն առումով, որ ռուսական ազդեցության թուլացումը բխում է Միացյալ Նահանգների շահերից։ Իսկ ռուսական ազդեցությունը կարա Հայաստանում թուլանա, եթե Հայաստանը լինի ավելի ինքնիշխան, ավելի ռազմականապես անկախ ու հզոր, ավելի տնտեսապես ինքնաբավ։ Հետևաբար Հայաստանի հզորացումն ու անկախությունը բխում է, համապատասխանում է Միացյալ Նահանգների շահերին եւ հակառակը չի համապատասխանում Ռուսաստանի շահերին։ Պետք է այդ իրողությունը հասկանալ եւ ըստ դրա քաղաքականություն իրականացնել։ Պարոն Պապյան, քանի որ խոսեցիք Արցախյան հիմնախնդրի մասին, ես հիշեցի ձեր թիմակցի Ժիրար Սեֆիլյանի խոսքը, մեջբերում եմ հարցազրույցից, որ այս պատերազմը ոչ Ալիևն է սկսել, ոչ էլ Փաշինյանը, Արցախում գործել է կառույց, որն օժանդակել է հայկական կողմի պարտությանը։ Հետաքրքիր է, թե ինչի մասին է խոսքը։ Ինչ կարող։ Ես կարծում եմ, այդ մանրամասների մասին պիտի պարոն Սեֆիլյանին հարցնեք, ինչ կարույցի մասին է եւ այլն։ Ես պարզապես ասեմ իմ կարծիքը, այո, ես գտնում եմ, որ Արցախում եղել են մարդիկ եւ դրա մասին բազմաթիվ վկայություններ կա, որոնք շահագրգռված են եղել հայկական բանակի պարտության մեջ, այն պատկերացումով, որ այդ պարտությունը կբերի Նիկոլ Փաշինյանի անկմանը Հայաստանում եւ իրենք նորից կգան իշխանության։ Իհարկե իրենք չեն մտածել, որ այդ քաղաքականության կամ այդ արարքի արդյունքը նման ջարդախիչ կլինի, այսինքն դրա հետևանքով մենք կարող այդ հսկայական տարածքներ կորցնենք նման զոհեր։ Իրենց պատկերացումները կարծում եմ հետևյալն է եղել։ Մի փոքր պարտություն այդտեղ, որի հետևանքով Նիկոլ Փաշինյանին գցում են իշխանությունից, գալիս են իշխանության, մի փոքր աջակցություն Ռուսաստանից, կորցրած մասի մի մասը հետ ենք բերում եւ ցույց են տալիս նախ, որ տեսեք, մեր շնորհիվ մենք կորցրածի մի մասը հետ բերեցինք, Նիկոլ Փաշինյանը կորցնողներ մենք հետ բերողն էինք, Ռուսաստանի դերի բարձացում է տեղի ունենում, որտեվ Ռուսաստանը հերթական անգամ փրկեց Հայաստանը այդ կարգախոսնա մեջտեղ գալիս, նաեւ Ալիևն է հնարավորություն ունենում իր ժողովրդին ցույց տասելու, տեսեք, ես ազատագրեցի, չգիտեմ, երկու շրջան եւ այլն, բայց այդտեղ շատ կարևոր հանգամանք այդ մարդիկ, ովքեր այդ հաշարտանել են, ոչ միայն վատ են պատկերացել, թե իրանք ինչպես են թալանել բանակը, իրանք թալանում են, հենց իրանք են թալանել, բայց իրանք սխալ են պատկերացրել, բայց չէ, երկու կարևոր գործոն չեն հաշվի առել։ Մեկը դա ռուսական գործոնն է, իրենք հաշվի չեն առել, որ կա Լավրովի պլան, եւ Լավրովի պլանը, այո, նախատեսում է լղի մի շրջակա բոլոր տարածքների հանձնում։ Ըստ էության Լավրովի պլանից բացի երկու շրջան եւս հանձնվել է կամ շրջանների մեծ մասը, այսինքն Հադրութը եւ Շուշիի մի զգալի մասը, այդ ամբողջը եղել է։ Այս գործոնը հաշվի չեն արել, որ ռուսական շահերը այլևս հայկական շահեր չեն համապատասխանում, եւ կա մեկ այլ գործոն, դա թուրքական գործոնն է, այսինքն թուրքական գործոնը չէր կարող
նման սահմանափակ խնդիր դնել Նիկոլ Փաշինյանին իշխանությունից գցելու հարց։ Թուրքական գործոնը դնում է հայկական գործոնի թուլացման հարց։ Եվ ընդհակառակը այս պարագային, այստեղ կարևորը արդեն անձի խնդիրը չի, կարևորը հայկական բանակի ջարջախումն է եւ նոր աշխարհակական իրողության ստեղծումը, որը իրենք հասան։ Այդ մարդիկ չհասան, այսինքն իրենց նպատակին տապալել պարտության միջոցով Նիկոլ Փաշինյանին, բայց փոխարեն ազգի գործը, սա այն բացառիկ դեպքերից է, երբ որ անձնական շահը գերադասվում է պետական եւ ազգային շահին, եւ մենք ազգովի կորցնում ենք։ Պարոն Պապյան, երեք Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ասուլիսն էր, որի ընթացքում ինքնասած կրկին, ինչ կրկնել էր նախորդ տարի եւս, որ Արցախը երբեք Ադրբեջանի կազմ չի դնելու։ Եթե հիշում եք անցյալ տարի, երբ ասել էր, դրանից մի քանի ամիս անց Արցախի 75%-ը գտնվեց Ադրբեջանի կազմում։ Հետաքրքիր է, երեք ինքը կրկին ասաց, որ եկել եմ ասելու նորից, որ Արցախը էլի չի դնելու Ադրբեջանի կազմում։ Այսինքն, ըստ ձեր վերլուծության դա կարող է արդյոք ակնարկ լինել, որովհետև այս դեպքում, երբ որ նա հայտարարում է, երաշխավոր ինքը չի։ Նախ պիտի հասկանանք, փորձենք հասկանալ, ինչ ասել է Արցախ, որովհետև հիմա էլ կարելի ասել, Արցախը Ադրբեջանի ենթակայության տակ չի, որտեվ Արցախի, չգիտեմ, մի մասը, այսինքն, հետո եթե այսինքն Արցախ ասելով հասկանում են լղին, եթե իսկ լղիմի մի զգալի մասը դեռևս Ադրբեջանի վերահսկողության տակ չի, սա մեկ։ Ասել, որ Ադրբեջանի ենթակայության տակ չի, չի նշանակում ասել, որ հայերի ենթակայության տակ է, ռուսների ենթակայության տակ։ Այսօր ով է որոշում Արցախում? Գեներալ գուբերնատորը։ Այնտեղ հիմա Արայիկ Հարությունյանը ինչ անունել, որ կոչեք, միևնույն ինքը որևէ ռեալ իշխանություն չունի։ Սա ռուսների համար լավագույն տարբերակ է։ Ուրեմն Արցախի պահելու ծախսերը հոգում է Հայաստանի Հանրապետությունը, չէ՞։ Մենք շարունակում ենք տարեկան 100 միլիոն դոլարից ավել փոխտալ Արցախին, բայց իշխում է Մոսկվան։ Այս անհետության աստիճանն, այսինքն անկամ Մոսկվան ծախսը չի անում։ Այս ասիկեն փայսամի ու փայլուն օպերացիա էր Կրեմլի կողմից, որ ինքը հաստատելով իր իշխանությունը Արցախի մի մասի վրա, միևնույն է, այդ ժողովրդին փայլու ծախսերը էլի թողում է Հայաստանի Հանրապետության վրա։ Սա այն էր, ես որ ասեցի, իրան ձեռք չի տալիս Հայաստանի միացումը Ռուսաստանին, որովհետև իր վրա ծախսեր է նստում։ Հետևաբար, մենք չգիտենք Արցախ ասելով ինչ է, հետո չգիտենք, թե ինչ է նշանակում չի լինի Ադրբեջանի կազմում, արդյոք նշանակում է ռուսական ենթակայության տակ, եւ երրորդ, բնականաբար սա պիտի ասվի եւ պիտի արվի, բայց խնդիրը հետեւյալն է, որ եթե մեր հույսը նայա, որ մի օր Ռուսաստանը պիտի, ասենք, հակադրվի Ադրբեջանին եւ Թուրքիային եւ ինչ որ հայկական միավոր ստեղծի, դա չի անելու, դա բացահայտ է։ Լավրովը կրկնելա մի քանի անգամ, որ կարգավիճակի հարց չկա, ռազմագերիների հարցը մնում է հետագայի հարց, ընդհանրապես հումանիտար հարցերը։ Այն պարագային, որ Ֆրանսիան բազմիցս հայտարարել է եւ Միացյալ Նահանգները, եւ վերջին հայտարարությունը Միացյալ Նահանգների դեսպանի հայտարարություններ 2 օր առաջ փոխվարչապետի հետ հանդիպման ժամանակ, որ Արցախի հարցը, կարգավիճակի հարցը լուծված չէ, այսինքն լուծման խնդիր կա։ Ուրեմն առաջի փուլում մենք պիտի ինչին հասնենք, հասնենք, որ դա ամրագրվի մի անշանագոր խնդիրը լուծված չէ, եւ դա ռուս, թուրք, ադրբեջանական տեսակետ է, իրենք են պնդում, որ լուծված է։ Մյուսը նաեւ, որ ձևաչափի, երանախագահության ձևաչափի հարցը պիտի վերականգնվի, եւ երրորդ, այն ինչի մասին ես երեկ բանավեճի ժամանակ էի շատ խոսում, նա է, որ պետք է հստակեցնել միջազգային իրավական փաստաթղթերով, որն է Հայաստան եւ Ադրբեջան սահմանը, որովհետեւ մենք այսպես ապրիորի առանց հիմնավորմամբ ընդունում ենք ադրբեջանական այն տեսակետը, որ Ադրբեջանի կազմի մեջ է եղել Արցախը եւ միջազգայինորեն այն ճանաչված է Ադրբեջանի մաս։ Արցախը երբևէ Ադրբեջանի կազմի մեջ չի եղել։ Արցախը եղել է ՍՍՀՄ կազմի մեջ, ինչպես Ադրբեջանն է եղել։ Այսինքն Արցախի ենթակայությունը Մոսկվային եղել է պարզապես միջնորդավորված Բաքվի վարչական ենթակայությամբ, բայց սուվերենը այդ տարածքի եղել է ՍՍՀՄ-ը,
Ադրբեջանը չի եղել, ինչպես Երևանի տարածքի սուվերեն էլի է Մոսկվան ա եղել։ Իսկեն Մոսկվան որոշում էր ընդունում, մեզ մոտ դա կատարվում էր։ Հետևաբար մենք դա պաշտապես պետք է ընդունենք, քանի դեռ միջազգային փաստաթղթերով ամրագրված չի։ Եվ ստեղ շատ կարևոր է միջազգային օրինական փաստաթուղթ, եւ ոչ թե Կովկասի բյուրոյի, Ռուսաստանի կոմունիստական կուսակցության եւ այլն, հստակեցնենք, եւ դրանից հետո նոր կարելի է խոսել, եթե ինքնորոշման հարցը, դրանից հետո խոսել։ Ինքնորոշման հարցը առաջանում այն ժամանակ, երբ որ մի ժողովրդի ստվար զանգված կոմպակտ ապրում է այլ պետության կազմում օրինապես, եւ ինքը ուզում է ինքնորոշվելով որոշի ճակատագիր է կլնի, ունենա ինքնավարություն կամ անկախություն կամ ինչ որ մեկին ուննա, բայց նորից եմ կրկնում, նախ պիտի ապացուցվի փաստաթղթերով, դատարանի միջոցով, որ օրինապես դա Ադրբեջանի մաս է, նոր ինքնորոշման հարց դրվի, որտեղ եթե օրինապես Ադրբեջանի մաս չի, ինչ ինքնորոշման մասն է խոսքը, նշանակում է օրինապես մասակազմում այն երկրի, որի դիտրոսը այդ տարածքի վրա ամրագրված է, իսկ ներկայիս տարածքի վրա ամրագրված է Հայաստանի Հանրապետության դիտրոսը կամ նման առաջարկ, առնվազն առաջարկ պաշտոնական եղել է ազգերի լիգայի հատուկ հանձնաժողովի կողմից, այսինքն մեր դիրքերը շատ ավելի ուժեղ են այդտեղ։ Պարոն Պապյան, վերջում կուզեի խոսեիք մի փոքր ազգային բևեռի հետագա պլանների մասին, առաջիկա, ի՞նչ պլաններ ունեք առաջիկա մի քանի ամիսների համար։ Մեր հիմնական խնդիրը մեր ժողովրդին ծանոթացնել, իրազեկել մեր իրավունքների մասին եւ պայքար կազմակերպել այդ իրավունքներին տեր կանգնելու, որոնց մեջ բնականաբար մտնում է Հայաստանի տարածքային իրավունքները, Հայաստանի գույքային իրավունքները եւ այլն։ Բայց սա անելու համար, եթե դա նպատակ է, մենք պիտի ունենանք քայլեր տակտիկական։ Դրանցից մեկը նաև, որի մասին մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք, դա Հայաստանի Հանրապետության ապագաղութացումն է։ Շատերը չեն գիտակցում, որ Հայաստանը կլասիկ գաղութ է եւ նեոգաղութատիրական վիճակում է գտնվում Ռուսաստանի նկատմամբ։ Մետրոպոլիան Հայաստանում, ոնց որ ասած, լեզու գտնելով իշխանությունների հետ, տիրացել է Հայաստանի բնական ռեսուրսներին, Հայաստանի արտադրական ռեսուրսներին, Հայաստանի շուկային եւ այլն։ Առանց լուծելու այդ հարցը մենք չեն կարող լուծել քաղաքական հարցերը, որտեւ ինչպես ասում էր Վլադիմիր Ուլյանովը, քաղաքականությունը դա կտացված տնտեսություն է։ Եթե տնտեսությունը ռուսների ձեռքում է, գումարած դրան նաեւ մեր թեական ենթադրյալ անվտանգությունը ռուսների ձեռքում է, եւս ոչինչ չեն ասի։ Տեսեք, մեզ ինչով են սպառնում։ Մեզ սպառնում են միշտ երկու բանով, այդ լծակներով։ Մեկը, մենք ձեզ չենք պաշտպանի թուրքերից, այնպես որ խելոք նստեք տեղները եւ արեք այն ինչ որ մենք ուզում ենք, թուրքերը ձեզ կուտեն, մյուսը նաե գազը կկտրենք, հոսանքը կկտրենք եւ այլն։ Ուրեմն, եթե մենք ուզում ենք լինել որպես պետություն, պիտի լուծենք այդ խնդիրները։ Անվտանգության հարց, այո, ռուսների հետ պիտի լինենք կամ փորձենք լինել դաշնակցային լավ հարաբերությունների մեջ, բայց դա մեծ մասամբ մեզանից կախված չէ, դա ռուսներից է կախված, իրենք են, որ մեր նկատմամբ խիստ խտրական կողմնապահ քաղաքականություն են իրականացնում, մենք մշտապես իրենց օգտին ենք քվյարկել, իրենց ռազմաբազան Հայաստանի տարածքում է, մենք այդ ռազմաբազայի ծախսերի մեծ մասը օգնում ենք, աշխարհում չլսված բան, իրենք ոչ միայն մեզ չեն մուծում, մենք այդ ծախսերը օգնում ենք, մենք ամեն ինչ անում ենք հանուն իրենց, իրենք բարձրացնում են անտրամաբանորեն, չգիտեմ, էլեկտրականության գինը, օրինակ այսօր այդ բացացավ էլեկտրականությունը, կարծեմ, եւս 10%-ով գազներ բարձրացել եւ այլն։ Հասկանում ենք, որ դա նեոգաղութատիրական քաղաքականություն, այսինքն դրանից ազատվել է պետք։ Իսկ դրա համար պետք է ստեղծել այլ ընտրանքներ այլ երկրների հետ, մասնավորապես Միացյալ Նահանգների, որը կկարողանա, ոչ միայն կուզի, որտեղ ուզեցողներ կարող այլ երկրներ եւս ուզեն, բայց կարողությունները կկարողանա ապահովել Հայաստանի անվտանգությունը եւ տնտեսական զարգացման հնարավորություններ կտա։ Ահա այդ ուղղությամբ մեր քաղաքականություն իրականացնելու ենք։ Այսօրվա այս հարցազրույցն այդ քաղաքականության մասերից մեկն է, մենք մեր դիտողներին իրազեկում ենք դրա մասին, որ իրանք իմանան։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։